Mi harți masine măzum hosel, Tegakek vor Hayastani ef Turkiai hatuk nerkayացուցիչները, վերջին հանդիպման արդյունքներով հասել են պայմանավորվածության, Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի միջև սահմանը բացել երրորդ երկրների քաղաքացիների համար և Թուրքիա-Հայաստան և հակառակ ուղղությամբ Բեռնա փոխադրումներ իրականացնել օդային տրանսպորտով. Հիմա շատ կարևոր է, որպեսզի մեր գերատեսչությունները Թուրքիայի համապատասխան գերատեսչությունների հետ աշխատեն, որովհետև քաղաքական պայմանավորվածությունը պայմանավորվածություն, բայց այդ աշխատանքից է կախված դրանց իրագործումը և իմ հանձնարարությունն է, որպեսզի կոորդինացված աշխատենք, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք իրագործել ձեռք բերված պայմանավորվածությունները. Այժմ քննարկում ենք հարց համար 4-ը Հայաստանի Հանրապետության